մտածում ենք Ջոնին գցենք։ Բարի գալուստ Հայաստան, Ջոն։ Շնորհակալ եմ, Ջոն։ Ստեփանս մի երկու օրից կարող է ազատ խոսել։ Նարեկ ինձ խնդրեց քեզ ասեմ, եթե կարաս մեր բոլորի պասպորտները մի քիչ սարքես։ Սրանք հատուկ պատրաստված մարդիկ են։ Սրանց դեմ դիմաց դուրս չգաս։ Ես քեզ առաջարկում եմ վզնոցը վերցնենք ու միասին գնանք Ամերիկա։ Մեզ մանեկողների ցուցակումը ավելանում է ևս երկու հոգի։ Ջոն ու պրոֆեսոր։ Տղա ջան, ինձ կոնկրետ օր ասա։ Մի օր։ Ես այստեղ մի հաստե գտա։ Չգիտեմ ինչքանով մեր գործին ու պետք գտա, բայց դու մոտդ գրիլ ա։ Վերջին գործարքը այսօր Armenia Premium-ի եթերում։